Fără și băchi azi ca încheres manadan meci, giragi că s-a niotu mai singe sorvan jamă da snier gukin, de huneța fișa da ghițer narchiev da bana cari pațum, gazma gerbutiam, poița Cristapor azi da mart rostomiev, di cranzam hurgomi de nerun. Pațma hoscar da saneț vahe Alexanian, vor gen sa gan hamareț haia schim parc gerda țeros nerun, e vant snurat nerun și da ghihar cumă, vor besi anunc, ha ore nâncen, iscmanați onera arjanilan anunț uinșar magelu. Aba gadarvețav hoche în căstinarea răutiun, Levon Shanti, Arshakov Anesiani, Nigol Ahpaliani, Vartan Shahbazi, Tsronkzi Muradi, Hâmpabet Mușeri, Efraci Papaziani, Hochinerun Hamar. Hoche în căstinarea răutiun în iet, Zarge Besakner Zedervețan, Iurakan Ciurin și Rimim Vera. Aba Haigegan Nemesisi meci gare vor tera gadarutiun, nețați Raci Papaziani, Kerezmani, Norokvat, Tabanakarin, Șuci, Polorvat, Nerganerun, Orvan Batkam, Pohanțet, Garohov Anesian. Առաջին հերթին ան նշեց, որ այս ձեռնարկը երկու պատգամ կպովանդակե՝ հիանալի քաղապարիմը և մեղատրանքմը, թե սկսած ենք ընթանալ մորացության ուղի են, պատմություն գերդած մեծություններ ու նկատմամբ։ Գարո Հովաննեսյանը բնութագրում կատարեց 28 մայիսի խորհրդին. Թաքուն ուժը պատմական ու ցեղային, թաքուն ուժը հայտնվեցավ 1918-ի մայիսյան ազատամարտին մեջ են և միացուց հայության բրդած բեգորները։ Թրնգած հրդեհներու մոխիրներեն վեր հանեց հոգիները, գրագոտ ցավը և ամենեն ողբերգական պայմաններու տակ բոլոր ավերներուն թիմաց ասկային հպարտանքի և գիտակցության գրագը փչեց մեր ժողովրդին։ Եվ վերջապես այդ ուժն է Կարեկի Նշտեի բարերով, որ ձնավ երավունք և միայն հայկական սվինի կզած սահմաններն են, որ եղան իրական և գայուն։ Կարով Անեսյան լուսարցակի դագարաբ Լևոն Շանթի, Նիգոլ Աղպալյանի, Արշակով Անեսյանի, Վարդան Շահբազի, Ցրոնկցի Մուրադի, Խմպաբեթ Մուշեղի և Ֆրաչ Փափազյանի նկարակրային քիձերը և յուրաքանչյուր կաղապարներեն և մտածումներեն հիշելով որոշ պատկամներ փոխանցեց։ Հուսկ, պատկամախոսը գոչ հրավ հավադարին մնալու հայաղապողական տաշնակցության, անոր ընդրյալներում պացած ուղի են կալելու և պարցր բահելու հայության և տաշնակցության թրոշները։ Հիշադագես յուրադուկ ձերնարգը պակվեցավ Սարտարաբատ հաղթերքին ու գնդրությամբ։